2024 թվականը վճռոշ ընտրական տարի է։ Ընտրությունները ողջ աշխարհում տարբեր մայրցամաքներում, Ամերիկայում, Եվրոպայում, Ասիայում, որոնք համաշխարհային անկայունության շարունակվող հակամարտությունների եւ անվտանգային լուրջ մարտահրավերների ներքո են։ Փորձագետների կարծիքով ընտրությունների արդյունքները կարող են ազդեցություն ունենալ աշխարհակաղակական գործընթացների ու տարբեր տարածաշրջաններում քաղաքական եւ անվտանգային զարգացումների վրա։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունները դուրս չեն այդ ամենից տարածաշրջանային եւ միջազգային հիմնական խաղացողների մոտ քաղաքական փոփոխությունները կարող են ազդել Բաքվի եւ Երևանի միջև բանակցային գործընթացի վրա, աշխուժացնելով կամ զսպելով դիվանագիտական ջանքերն այդ ուղղությամբ։ Ռուսաստանում, Եվրամիությունում եւ Միացյալ Նահանգներում այս տարվա ընտրությունները ու Ադրբեջանում կայացած նախագահի արտահերտ ընտրությունը նշվածի շարքից են, հաշվի առնելով Մոսկվայի, Բրյուսելի եւ Վաշինգտոնի ակտիվությունը Հարավային Կովկասում։ Բրիտանական Չեթեմ Հաուսի վերլուծաբան Լորենս Բրոյերսի դիտարկմամբ Ադրբեջանում նախագահի արտահերտ ընտրության անցկացման ամենահավանական պատճառը Իլհամ Ալիևի ժողովրդականության աննախադեպ աճն է, որի հիմքում նրա հաղթանակներն են։ Ըստ փորձագետի, Ալիևը դեռ երբեք այսչափ հեղինակություն չի վայելել Ադրբեջանում։ ԵԱԿ-ի դիտորդները Ադրբեջանում փետրվարի 7-ին նախագահի ընտրությունը գնահատել են քաղաքական մրցակցությունից զուրկ ընտրական լուրջ թերություններով ու լրատվամիջոցների աշխատանքի սահմանափակմամբ։ Ադրբեջանում ԱՄՆ-նախկին դեսպան Ռիչարդ Կազլարի Ադրբեջանում արտահերտ ընտրությունները բացատրել է այլ գործոններով՝ տնտեսական, սոցիալական։ Ադրբեջանն այս ընտրությունն անցկացնում է 2023 թվականին տեղի ունեցածի նկատմամբ հանրության ուժեղ աջակցության ներքո։ Միաժամանակ երկրում աճում է դժգոհությունը սոցիալական վիճակի, լրատվամիջոցների ներկայացուցիչների և ընդդիմադիր որոշ գործիչների ու առաջնորդների ձերբակալությունների պատճառով։ Ըստ նախկին դեսպանի, Բաքուն փորձելու է զերծ պահել նախագահ Ալիևին և նրա ռեժիմը որևէ ընդդիմությունից։ Այդ մոտեցումն էլ, ըստ Կազլարիչի, իր ազդեցությունը կարող է ունենալ Երևանի և Բաքվի միջև ընթացող բանակցային գործընթացի վրա։ Այն շատ ավելի կդժվարացնի փոխզիջումները, և դա կարող ենք տեսնել տրանսպորտային միջանցքների սահմանների ականաձերծման հարցերի շուրջ քննարկումներում։ Ամերիկայի ձայնի զրուցակիցը չբացառեց, որ արտահերտ ընտրության անցկացումը կարող է կապված լինել Հայաստանի և Ադրբեջանի միջև ընթացող բանակցային գործընթացի հետ, պնդելով, թե չի կարծում, որ Ադրբեջանը ցանկանում է Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր կնքել։ Վերլուծաբան Լորենս Բրոյերսը համարում է, որ այս ընտրությունն էականորեն չի կարող ազդել հայ-ադրբեջանական գործընթացի վրա։ Չեմ կարծում, որ Ադրբեջանում ընտրությունը շատ էական ազդեցություն կունենա, քանի որ հակամարտությունը տարբեր մրցակցային տեսակետներ չի առաջացնում Ադրբեջանի ներսում։ Բրոյերսը համակարծիք է, Բաքուն չի շտապում խաղաղություն կնքել Երևանի հետ։ Եթե Ադրբեջանը կարգավորի Հայաստանի հետ հարաբերությունները քննարկվող խաղաղ համաձայնագրի միջոցով, ապա այն կնշանակի 3 տասնամյակների քաղաքական ռազմավարության ավարտ, որը համախմբել էր ադրբեջանական հասարակությանը հակամարտության շուրջ։ Այդ ռազմավարությունը մեծապես թույլ էր տալիս ճնշել այլակարծությունը և դրանով բացատրել բարեփոխումների ձգձգումը։ Ադրբեջանում կայացած ընտրություններից հետո ակնհայտորեն նկատվում է լարվածության աճ, և չնայած Բաքվի և Երևանի միջև Մյունխենյան հանդիպմանը, լարվածությունը շարունակում է պահպանվել։ Ռուսաստանում նախագահի ընտրությունները նախատեսված են մարտի 15-ից 17-ը, որոնք առաջինն են Ուկրաինա Կրեմլի ներխուժումից և սահմանադրությունը փոխելուց հետո, ըստ որի Վլադիմիր Պուտինի նախագահության նախկին ժամկետները զրոյացան, նրան հնարավորություն տալով կրկին առաջադրվել նախագահի պաշտոնում։ Դիտորդները չեն կասկածում, Պուտինը ընտրություններում կհաղթի, գրեթե քառորդ դար տևած նրա կառավարման հետևանքով երկրում հաստատվել է բռնապետական համակարգ, վերացվել է այլախոհությունը, սահմանափակվել են ազատությունները, կառավարությունն ամբողջությամբ վերահսկում է մամուլը, ընդդիմադիր գործիչները կամ կալանավայրում են շինцо մեղադրանքներով կամ հարկադրաբար գաղթել կամ գերեզմանում հաճախ սպանված։ Ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի մահը կալանավայրում ցնցեց միջազգային հանրությունը։ Վաշինգտոնը Նավալնիի մահվան համար մեղադրել է Պուտինին, պարժամիջոցների նոր փաթեթ կիրառելով Մոսկվայի նկատմամբ։ Ալեքսեյ Նավալնիի կնոջ Յուլիայի ու նրա դստր հետ հանդիպումից հետո Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտարարեց. Վստահեցրել եմ, որ նրա ժառանգությունը կապրի ամբողջ աշխարհում, և Միացյալ Նահանգները կշարունակի հետամուտ լինել, որ Պուտինը բարձր գին վճարի Ռուսաստանից դուրս իր ագրեսիայի և ներքին բռնաճնշումների համար։ Առաջիկա ընտրությունները տեղի են ունենում Ուկրաինայում ռուսական ռազմական ագրեսիայի շարունակման պայմաններում, ձգձգվող հակամարտությունը շարունակում է անուղղակիորեն ազդել Հայաստան-Ադրբեջան խաղաղ գործընթացի վրա, որում Ռուսաստանը պատմականորեն եղել է առանցքային միջնորդ։ Գումարվում է Հայաստանի և Ռուսաստանի միջև հարաբերություններում ի հայտ եկած ճգնաժամը, Երևանը պնդում է, որ Մոսկվան և նրա գլխավորած ռազմական դաշինքը, ՀԱՊԿ-ը, որի անդամ է Հայաստանը,
չեն կատարում իրենց պարտավորությունները, ուստի Երևանը ձգտում է դիվերսիֆիկացնել իր արտաքին եւ անվտանգային քաղաքականությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը անգամ խոսեց հապկում Հայաստանի անդամակցության ըստ էության սառեցման մասին։ Ռուսաստանը վստահելի կամ բարեխիղճ դաշնակից կամ գործընկեր չէ հարավային Կովկասում կամ այլուր։ Մենք բազմիցս տեսել ենք, որ Ռուսաստանին չեն մտահոգում Հայաստանի շահերը։ Ըստ Լորանս Պրոյերսի, Ռուսաստանի նախագահի ընտրությունը որևէ փոփոխություն չի առաջացնի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցային գործընթացում։ Իրավիճակի փոփոխություն պետք չէ ակնկալել, եւ Ռուսաստանի նախագահի ընտրությունն էական ազդեցություն չունի հայ-ադրբեջանական գործընթացի վրա։ Պուտինի վերընտրվելը հավանաբար կնշանակի հայ-ադրբեջանական բանակցային գործընթացում անկայունության շարունակություն։ Մոսկվան պնդում է, որ առանց իր միջնորդության անհնարին է խաղաղություն հաստատել տարածաշրջանում, սակայն Ռուսաստանի դիրքորոշումը 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ ու հետո ռուսական խաղապահների անգործությունը Լեռնային Ղարաբաղից հայերի տեղահանության ընթացքում եւ ի վերջո Կրեմլի ագրեսիան Ուկրաինայի դեմ կասկածի տակ են առնում նրա միջնորդական առաքելության արդյունավետությունը Հարավային Կովկասում եւ այլուր։ Երբ հարևանները եւ աշխարհի մյուս երկրները տեսնում են Ռուսաստանի վարքագիծը, ներառյալ նրա ներխուժումը հարևան երկիր եւ փորձը վերափոխել միջազգային հանրության ճանաչած սահմանները, ապա զարմանալի չէ, որ Հայաստանը եւ նրա նման այլ երկրներ վերանայում են իրենց մտեցումները եւ նյարդայնանում Ռուսաստանի մտադրություններից։ Պուտինի գործողությունները շատ լուրջ հարցեր են առաջացրել միջազգային ասպարեզում Ռուսաստանի դերի վերաբերյալ։ Եթե ավտորիտար կառավարման համակարգ ունեցող պետություններում, ինչպիսիք են Ադրբեջանը եւ Ռուսաստանը, ընտրությունները կանխատեսելի են եւ լուրջ քաղաքական տեղաշարժ չեն խոստանում, ապա Միացյալ Նահանգների եւ Եվրամիության նման ժողովրդավար երկրներում կամ դաշինքներում թե քաղաքական տեղաշարժը եւ թե դրա արդյունքները մնում են անորոշ։ Այստեղ ուկրաինական պատերազմը եւ օգնությունը Կիևին նախընտրական գլխավոր թեմաներից են, որոնց ուշադրությամբ հետևում են նաեւ Հարավային Կովկասում։ Կովկասում մարդիկ իսկապես հետևում են, թե Ամերիկայի եւ Եվրամիության ընտրություններն ինչպես կազդեն ուկրաինական պատերազմի վրա, կստիպեն Ուկրաինային բանակցել, ինչ դիրքորոշման հանդես կգա Ռուսաստանը։ Այնպես որ այս ամենը մի փոքր հեռացնում է մտքից, թե անմիջական ինչ ազդեցություն կունենան ամերիկյան եւ եվրոպական ընտրությունները հայ-ադրբեջանական զարգացումների վրա, բայց ընդգծում եմ արկայի երկրորդային ազդեցության գործոնը, որը կարող է ի հայտ գալ եվրոպական ընտրությունների արդյունքում։ Հունիսի 6-ին կայանալիք Եվրախորհրդարանի ընտրություններին կմասնակցեն ավելի քան 400 միլիոն ընտրողներ միության անդամ բոլոր 27 երկրներում։ Դրանք Եվրամիության առաջին ընտրություններն են դաշինքից Մեծ Բրիտանիայի հեռանալուց հետո։ Պատգամավորների քանակը կախված է երկրի բնակչության թվից, որքան մեծ է բնակչությունը, այնքան շատ մանդատներ ունի տվյալ երկիրը։ Եվրախորհրդարանում այժմ կա 705 պատգամավոր, որոնք համբակցություններ են ստեղծում ելնելով կուսակցական պատկանելությունից, այլ ոչ թե ըստ երկրների։ Եվրախորհրդարանն ունի 7 համբակցություն եւ 42 անկախ պատգամավոր։ Ըստ դիտորդների, ազգայնական եւ պոպուլիստական կուսակցությունները զգալի ժողովրդականություն են վայելում բազմաթիվ երկրներում։ Եվրախորհրդարանում նրանք ներկայացված են 2 համբակցություններով, բայց Եվրամիության օրենսդիր մարմնի նոր կազմում, ըստ դիտորդների, ծայրահեղ աճ Եվրահորտեսների թիվը կարող է շատ ավելի մեծ լինել, ինչն էլ կարող է իր արտացոլումը գտնել Բրյուսելի արտաքին քաղաքականությունում։ Եվրամիության արտաքին քաղաքական օրակարգում ցանկացած փոփոխություն կարող է ազդել Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացի վրա։ Դաշինքը, իդեմս Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, ակտիվ միջնորդ է հայ-ադրբեջանական երկխոսությունում, իսկ Բրյուսելը կարևոր հարթակ բանակցային գործընթացում։ Եվրամիության ընտրությունները կարևոր են, քանի որ արդյունքում ականատես կլինենք այս հիմնախնդրով զբաղվող բազմաթիվ ֆինանսական գործիչների փոփոխության։ Հայաստանի եւ Ադրբեջանի հարցում խնդիրներ կան, որոնց լուծումները պետք է արագացվեն։ Չնայած նախկինում արված հայտարարությանը, Եվրախորհրդարանի ընտրություններին մասնակցելու մասին Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը այս հունվարի վերջին անսպասելիորեն հայտարարեց, որ հրաժարվում է ընտրություններին մասնակցելուց եւ փոխարենը կշարունակի գործունեությունը Եվրոպական խորհրդի նախագահի պաշտոնում։ Այդ շրջադարձը նշանակում է, որ հայ-ադրբեջանական բանակցություններում Եվրամիության առանցքային դերակատար Բելգիայի նախկին վարչապետ Միշելը չի հեռանա պաշտոնից մինչև իր մանդատի ավարտը այս դեկտեմբերին։ Thank you.
Անշուշտ այսօր աշխարհի ուշադրության կենտրոնում է Միացյալ Նահանգներում անցնող աննախադեպ նախընտրական պայքարը, ինչպես հայտնի է, նախկին նախագահ Դոնալդ Թրամփը բազմաթիվ իրավական խնդիրների առջև է 2020 թվականի նախագահական ընտրությունների արդյունքները ապօրինաբար չեղարկելու փորձին իր ենթադրյալ աջակցության պատճառով։ Այնուամենայնիվ, Թրամփը շարունակում է առաջատար լինել հանրապետական կուսակցության թեկտածուների շարքում և մի փոքր առավելություն ունի գործող նախագահ դեմոկրատ Ջո Բայդենի նկատմամբ։ Ինչ վերաբերում է Բայդենին, ապա ոմանք մտահոգված են նրա տարիքի կապակցությամբ։ Այս նոյեմբերին ընտրությունների օրը Սպիտակ տան ղեկավարը կլինի 81 տարեկան։ Մարտի 5-ին ԱՄՆ-ի 15 նահանգներում կայացան Սուպեր 3-7-ի շրջանակում ներկուսակցական ընտրություններ, պրայմերիզներ, որի ժամանակ հանրապետականների ու դեմոկրատների կողմնակիցները ընտրում են գալիք նախագահական ընտրություններում իրենց կուսակցությունը ներկայացնող թեկնածուներին։ Դեմոկրատների շրջանում հաղթանակ տարավ գործող նախագահ Ջո Բայդենը, իսկ հանրապետականների մոտ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը։ Վերջինիս հիմնական մրցակիցը Նիկի Հեյլին, ով ժամանակին աշխատում էր Թրամփի վարչակազմում, իսկ այժմ նրա սուր քննադատն է, 4-7-ի առավոտյան հայտարարել է, թե դադարեցնում է մրցապայքարը Սուպեր 3-7-ի ժամանակ արձանագրված արդյունքների հիման վրա, թե Դոնալդ Թրամփը և թե Ջո Բայդենը կոչ են արել Հեյլիի կողմնակիցներին միանալ իրենց։ Ամերիկայում քչերն են կասկածում, որ ընտրության արդյունքները կանդրադառնան ԱՄՆ արտաքին քաղաքականության վրա։ Գործող նախագահ Բայդենն ու հանրապետականների հավանական թեկնածու Թրամփը ունեն տրամագծորեն հակառակ դիրքորոշումներ բազմաթիվ միջազգային հարցերի շուրջ։ ԱՄՆ նախագահի ընտրությունը կունենա զգալի ազդեցություն երկու հավանական թեկնածուների շատ տարբեր տեսլականների պատճառով, որոնցով նրանք առաջնորդվում են ԱՄՆ արտաքին քաղաքականության և միջազգային կարգի հարցերում։ Վելուցաբանների կարծիքով Թրամփի նախագահության դեպքում կվերանայվի ամերիկյան քաղաքականությունը նաև հարավային Կովկասում։ Եթե Թրամփը նախագահ ընտրվի, ապա հարավային Կովկասում ԱՄՆ-ն նպատակը նվազագույնի հասցնել կամ վերացնել ռուսական ազդեցությունը տարածաշրջանում, այդ ժամանակ իջիկ կդառնա։ Եթե Բայդենը վերընտրվի, ապա կունենանք գլոբալ այլ համատեքստ։ Հավանականությունն ավելի մեծ է, որ ԱՄՆ-ն կշարունակի ուշադրության կենտրոնում պահել Հայաստանի ու Ադրբեջանի միջև հակամարտությունը։ Իր հերթին Նյու Հեմփշիրի համալսարանի քաղաքագիտության և միջազգային հարաբերությունների պրոֆեսոր Դանթե Սկալան վստահ է, որ Դոնալդ Թրամփը շարունակելու է ջանքերը, ապացուցելու, որ իր նախագահությունն ավելի արդյունավետ ու խաղաղ է։ Թրամփն այժմ կանի հնարավորը ապացուցելու, որ իր նախագահության օրոք ամեն ինչ ավելի լավ էր, տնտեսությունն ավելի ուժեղ էր, գնաճը փոքր և ողջ աշխարհում քաոսը անհամեմատ քիչ էր։ Կփորձի ապացուցել ամերիկացիներին, այդ թվում բարեկեցի կարվարձաններում բնակվող կրթված ընտրազանգվածին, որ իրենց կյանքը ավելի լավն էր իր նախագահության օրոք։ Այսպիսով եվրոպական և ամերիկյան ընտրությունները կարող են զգալիորեն ազդել Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացի վրա։ Ընտրությունների արդյունքում արտաքին քաղաքական առաջնահերթությունների փոփոխությունը կարող է խոչընդոտ հանդիսանալ հայ-ադրբեջանական բանակցային գործընթացի համար, ազդել բանակցելու Հայաստանի և Ադրբեջանի պատրաստակամության, Երևանի և Բաքվի վրա ցուցաբերվող միջազգային ճնշման, խաղաղության հաստատման ուղղված ջանքերի ու հարավային Կովկասում ընդհանուր կայունության վրա։ Այս է պատճառը, որ այսօր հարավային Կովկասում շունչը պահած սպասում են, թե ինչ ավարտ կունենա ընտրական տարին աշխարհում։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։